Պարոն Մամիջանյան, նախ խոսենք գործընթացի հետ կապված, ազգային ժողովում մեկնարկվելիք Նիկոլ Փաշինյանն անվստահություն հայտնելու հետ կապված, Միքայել arczepiskopos Աջապայանը նշել է, որ ինքը բավարարված է իր ծառայությունից եւ հրաժարվում է, որ իր տեխնացությունից ինչ է լինելու գործընթացի հետ կապված։ Ճիշտն ասած, ես հրապարակելուց հետո հնարավորություն ունեցա տեսնել Սրբազանի հայտարարությունը, այնուամենայնիվ մեր հայտարարության մեջ ամբողջ բոլոր հնարավոր սցենարները նկարագրված են։ Ցիտեմ հայտարարությունը, եթե վեհապար հայրապետը եւ Միքայել arczepiskopos Աջապայանը իրենց համաձայնությունը տան, ապա պատիվ ունեմ խմբակցությունը պատրաստ է միանում է այդ նախաձեռնությանը եւ կապահովի իր 6 պատգամավորների ստորագրությունները։ Հակառակ պարագայում, եթե լինի անհամաձայնություն տեխնացուի կամ վեհապար հայրապետի կողմից, մենք ակնկալում ենք, որ մեր գործընկերները, որոնք իրենց պատրաստակամությունն են հայտնել առաջադրել Միքայել arczepiskopos Աջապահյանին, կմիանան արդեն իսկ արկա, արդեն իսկ մեկնարկած, պատիվ ունեմ խմբակցության մեկնարկած իմպիչմենտի գործընթացին երկու պարագայում էլ մենք առաջարկում ենք այն տրամաբանությամբ շարժվել, որով ի սկզբանե առաջադրվել էր մեր իմպիչմենտի գործընթացը, այն է, որպեսզի որևէ պարագայում ռիսկ չլինի գործընթացի վիժեցման, թղթերը մուտք անել 54 ստորագրության արկայության պարագայում։ Խմբակցությունը հիմա միացել է եւ գործընթացը շարունակություն ունի։ Անկախ Միքայել arczepiskopos Աջապայանը որպես տեխնացուի ցանկանում լինել, միևնույն է Հայաստան խմբակցությունը միանում է գործընթացը։ Ну, այնտեղ որոշակի խնդիր կա, որովհետև պետք է լինի նաև տեխնացուի համաձայնություն փաթեթի մեջ եւ այլն, բայց մեր հայտարարության մեջ հստակ ասված է, որ եթե վեհապար հայրապետը եւ Հայաստան խմբակցության դիրքորոշում թող Հայաստան խմբակցությունը ասի, էլի, եթե վեհապար հայրապետը եւ arczepiskopos Աջապահյանը համաձայնություն տան, ապա մենք պատրաստ ենք միանալ այդ գործին։ Նախապայման չի եւ ինչն է խնդիրը, որ հենց նախապայման որ տեխնացուն համաձայն լինի, դա նախապայման է։ Պետք է վեհապար հայրապետը ասի Միքայել Աջապայանի։ Լիա ջան, եթե դուք տեղյակ չեք, arczepiskoposները իրենց ցանկացած գործողությունը համաձայնեցնում են վեհապար հայրապետի հետ։ Բայց դուք ինչու եք հիմա նախապայման չէ։ Ելնելով եւ իմանալով այդ կանոնագիրքը։ Նախապայման այդ հայտարարության մեջ առհասարակ չկա։ Եթե միանան, եթե իրենք հայտարարեն, որ համաձայն տրամաբանությունը այնպես է, որ դուք հարց տալիս եք, ես պատասխանում, չէ՞։ Եթե դուք նայեք Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի հայտարարությունը ի սկզբանե, այնտեղ գրեթե բառացիորեն նույնն է ասված, ինչ ասված է մեր հայտարարության մեջ։ Ձեր տրամաբանությամբ ստացվում է, որ ի սկզբանե առաջադրողներն են նախապայմանով առաջադրել։ Պատիվ ունեմ խմբակցության հայտարարության մեջ որևէ նախապայման արկա չի։ Պարոն Մամիջանյան, այսօրվա մայրաթոռում տեղի ունեցածը մայրաթոռն իր հայտարարությամբ աննախադեպ է որակել եւ իր պատմության մեջ եզակի դեպք։ Նախ դուք ինչպես կգնահատեք այսօր ազգային անվտանգության ծառայության քայլերը մայրաթոռում եւ իրավական որևէ հիմք տեսնում եք այդ քայլերում։ Իրավական որևէ հիմք յուրաքանչյուր հայի համար սուրբ վայրի, սրբավայրի պղծման համար լինել չի կարող։ Որևէ իրավական հիմք երկրագնդի վրա սրբավայրի պղծման համար լինել չի կարող։ Սա մեկ։ Երկրորդ, իհարկե խոնարհաբար ընդունելով մայրաթոռի հայտարարությունը, բայց այսպիսի դեպքեր եղելի են եղել մեր թշնամիների կողմից։ Մեր թշնամիներն են սա փորձել անել։ Իսկ այսօր դա Փաշինյանի հանձնարարականով փորձեցին անել իրավապահ ներկայացող անձինք։ Պարոն Մամիջանյան, Միքայել Աջապահյանը եւ նաեւ այլ հոգեվորականներ նշում են, որ իրենք քաղաքականությամբ չեն զբաղվում եւ քաղաքական գործերին չեն խառնվում, իրենց պարզապես բողոքի նոտա է հայտարարություն։ Արդյոք չեք դիտարկում, որ պատիվ ունեմ խմբակցության հայտարարությունը, ինչպես նաեւ մյուս ընդդիմադիրների հայտարարությունները հնարավոր առիթ է նրան քաղաքականություն քաղաքականության մեջ ներքաշվելու մեջ մեղադրելու համար։ Ես գիտեք, ինձ թվում է մենք միասին գործընթացները լավ չենք պատկերացնում։ Սա վաղուց արդեն քաղաքական պայքար չի, շատ վաղուց արդեն։ Այստեղ ընդդիմություն, նման բաներ գոյություն չունեն։ Կան մարդիկ, որոնք ուզում են ազատագրել մեր հայրենիքը, մարդկանցից, որոնք ունակ են հրաման տալ հարձակվել վեհարանի վրա, մայրաթոռի վրա։
Եվ կա մի փոքր խմբակ մարդկանց, որոնք կարճել են իշխանությունից ու պատրաստ են անգամ Թուրքիայից ստանալ իրենց քաղաքական վերարտադրման կամ իշխանության պահպանման երաշխիքները եւ գործիքները։ Ձեր հարցին պատասխանելով ես կարծում եմ, որ քաղաքական ցանկացած գործընթաց, որով մենք հնարավորություն կունենանք ազատագրել մեր հայրենիքը, անհրաժեշտ է օգտագործել։ Իսկ եկեղեցու դեմ արշավն ու այսօր Մայրաթոռում տեղի ունեցածը կապում եք Փաշինյանի Թուրքիա այցի հետ։ Ես կարող եմ բերել 10 պատճառ, թե ինչի է Փաշինյանը սկսել արշավը եկեղեցու դեմ։ Դրա մեջ իհարկե կլինի թե Փաշազադեի հայտարարությունը, թե Թուրքիա կատարած այցի ընթացքում տրամաբանորեն հնարավոր ինչ-որ պայմանավորվածություններ, բայց մեծ հաշվով էական չի, թե կոնկրետ պատճառը որն է։ Էական այն է, որ իրողություն ենք մենք ապրում, մեր պատմության ամենավտանգավոր էջերից մեկը։ Հայաստանի Հանրապետության այսօրվա կառավարիչները հրաման են տալիս հարձակվել Մայրաթոռի վրա։ Սրանից անդին ինչ պիտի լինի։ Ուստի այո, հնարավոր է, գուցե ձեր ասածը, գուցե Փաշազադեի հայտարարությունը, գուցե ատելության գեներացիան, որով ինքը սնվում է, այսպես երկար կարող ենք շարունակել պատճառները, բայց պատճառները էական չեն։ Էականը, թե մենք հայրենասերներս սրա հետ կապված ինչ կանենք։ Սա է միակ հարցը։ Ինչու տարի ու կես առաջվա հարցազրույցը հիմա հիշեցին, ինչ խնդիր են ուզում լուծել։ Սա դեռ նոր է սկսվում։ Շատ նոր է սկսվում։ Ես մեր քաղաքացիներին եմ դիմում, նույնիսկ այն քննիչներին ու դատախազներին, որոնք այս գործընթացը իրականացնել են, այս գործընթացի մեջ գործիք են համաձայնվել լինել։ Փաշինյանը բոլորին է գցելու, անխտիր, 2-3 տարի առաջվա լայքերի հետևից է գնալու։ Լայքերի հետևից է գնալու։ Մեկին փորձելու է ապօրինի կարել, մեկին ինչ որ ապուշ հոդվածա փորձելու կարել, իբր թե ինքը որևէ բան է ուզում, որևէ կոչ հա դա ինչ որ հակաօրինական եւ այլն եւ այլն եւ ոչ մեկ անվտանգ չի, ոչ մեկ առհասարակ Հայաստանում ցանկացած հայրենասեր մարդ անվտանգ չի, որովհետեւ Հայաստանի այսօրվա կառավարիչները հայրենասեր չեն, հակահայ են, ատում են ամենը, ինչ հայկական է։ Պարոն Մամիկյանյան, Սերժ Սարգսյանը հայտարարել է փողոցային պայքարի մասին։ Հիմա սա լավ առիթ չէ փողոցային պայքարի սկսվելու համար։ Սա հրեշավոր առիթ է, Ռիփսիմե ջան։ Հրեշավոր առիթ է։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ ձեզ, գիտեք, հարցս ձեզ չի ուղղված, պատասխանս ձեզ չի ուղղված, բայց ես խորին համոզմունք ունեմ, որ այն ժամանակ, երբ այս հնչող հարցը լինի ոչ թե երբեք, այլ երբ ենք, այն ժամանակ ահագին բան գուցե փոխվի։ Ձեզ անձամբ չէր ուղղված։ Ովքեր չէ միանում, ժողովուրդը, թե այլ քաղաքական ուժերի նկատի ունեք։ Ես համարում եմ, որ միակ սուբյեկտը, որին երբևէ մեղադրել չի կարելի, ժողովուրդն է։ Շնորհակալ եմ։